Ակել տալիս տիրոջ ես հրաշալի օրվա համար և մեր ողորմության համար, որ Տերը արժանացրել է թույլատնել այսօր այստեղ կանգնեմ և ձեզ ներկայացնեմ այսօրվա խոսքը։ Այսօր մի հետաքրքիր բառի մասին կխոսենք, այսօրվա պատգամը հնչում է վեր կաց և մտիր տաճար։ Ի սկզբանե ասեմ, որ և սկզբից բարգույրս և հետերկալախներս ասեցին, որ Աստված շատ բան է պատրաստել մեզ համար։ Գիտեք, դա կարող է ընդամենը մեկ փոքրիկ նախադասություն, բայց այնքան անհրաժեշտ։ Վեր կաց և մտիր տաճար։ Ուշադիր, եթե նայեք նկարին, կհասկանաք մոտավորապես ինչի մասին է խոսելու։ Եվ մենք խոսենք Աստծո տան կամ տաճարի մասին։ Նախ որպեսզի հասկանանք, թե ինչի մասին ենք խոսելու, եկեք հասկանանք, թե ինչ է Աստծո տուն հասկացողությունը։ Մի քանի հարց. ինչ է Աստծո տունը։ Արագով կասի։ Դա մի տեղ է, որտեղ մարդիկ հավաքվում են հոգևոր ծառայության։ Համաձայն եք։ Ովքեր են հավաքվում։ Հավատացյալները և եկեղեցու անդամները։ Ինչի համար են հավաքվում։ Այդ մասին գրված է Մատթեոս ավետարան 21 գլուխ 13 խոսք, Մատթեոս ավետարան 21:13-ը։ Եվ ասես նրանց. գրված է իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի, և դուք շատ ավազակների այր եք արել դրան։ Այսինքն Հիսուսը ասում է, դա գրված է 5 կտակարանում, որ տաճար ես չեմ ասում, եկեղեցիս ասում ես ծառայության վայրը, դա այն վայրն է, որտեղ մարդիկ հավաքվում են աղոթքի և իհարկե Տիրոջ հետ հանդիպելու։ Աստծո տունը դա մի տեղ է, որտեղ նշված ժամին, նշված ժամին, հավաքվում են հավատացյալները աղոթք անելու, Աստծո հետ հաղորդություն ունենալու և Աստծուց ինչ-որ մի բան ստանալու։ Այսինքն սա է պատճառը, եթե մենք սրա համար չենք գալիս, մնացածը ապարդում է։ Եվ կարծեմ, թե սկզբնական մասը մեզ բոլորիս պարզ է, բայց ցանկանում եմ այսօր ավելի խորը նայեք։ Շատերը գալիս են եկեղեցի, Աստծո տուն, բայց ներս չեն գնում։ Ոմանք էլ դռանն են, հասել են արդեն տաճարի մոտ, հասել են Աստծո տան մոտ, իրենց մարմինը բերում են ներս, իրենց ներս չեն բերում։ Ոմանք մնում են դրանց դեմը, ներ դուրսը, մարմինը անգամ ներ չեն, ոմանք էլ մարմինը բերում են և իրեն չեն մտնում։ Ինչ ես կարծում, երբ ծառայության, փառաբանության, խոսքի կամ աղոթքի ժամանակ զբաղված ես քո տանը հետ կապնված շատ կարևոր գործերով։ Մարմինից էլ բացի ուրիշ բան բերել ես ներս թե չէ։ Գիտեք, շատ հաճախ մենք նստում ենք այստեղ և սկսում ենք մտածել, ասենք, ես ինչ բանը չարեցի, շոր չկա երեխու հագը, ես իմ հոգսեր եմ, որոնք իրոք հոգսեր են։ Եվ փոխանակ լսենք, թե Տերը մեզ ինչ ասում, փոխանակ թե մենք խորանանք այս փառաբանության ժամանակ, ես հաճախ նայում եմ, թե ով է փառաբանում, գիտեք, մարդիկ ամենուշ փառաբանում են։ Երկրպագում են, այսինքն չի նայում իր ձայնին, ուղղակի սիրտ աղաղակում է։ Այսօր ես վերջի ժամանակ տնես մի հատ ներկայացում կար, ես չեմ անում, արդեն սկսում եք կակազել, չի կարողանում խոսել։ Հարցն է, որ մենք գանք, եկեղեցի մտնենք, բերենք ոչ միայն մեր մարմինները, այլ մեր սիրտը։ Ոմանք էլ ընդհանրապես չեն գալու մեկնաբանելով անհրաժեշտ գործեր ունեն։ Հիշում եք Հարսանյանց հանդեսի ժամանակ, երբ որ թագավորը ուղարկեց այն առաջի ընտրյալներին, իր ամենամտերիմներին, ում շատ լավ էր ճանաչում, ասեց գնաց դրանց կանչեք, ինչ ասեցին, մեկը մեքենա է առել, մեկը գործի էր, մեկը դաշտերն էր հնձելու։ Իրոք այդ հոգսեր կային և իրոք դա անհրաժեշտ բաներ է ապրելու համար։ Բայց դա դրա ժամը չէր։ Դա Տիրոջ հետ հանդիպում ունենալու ժամն էր, այսինքն մենք պետք է հասկանանք, որպեսզի մարդիկ ներս չմտնան։ Եվ ցավն է, որ իրենք իրենց համարում են, ովքեր որ չեն գալի եկեղեցու անդամ, բայց եկեղեցու չեն։ Ոնց է դա լինում։ Բոլորս տեղյակ ենք, որ Աստված հափշտակել է եկեղեցին։ Եթե մենք այդտեղ գործի տեղն ենք, ճիշտ մտածենք, արդյոք հափշտակվելու եք թե չէ։ Գիտեք, լինել եկեղեցու դռանը և լինել եկեղեցում դա բացարձակապես տարբեր բաներ է։
Լինել Աստծո տան մեջ եւ լինել Աստծո տան շեմին դա միևնույնը չի։ Որպեսզի հասկանանք, եկեք նայենք մի պատմություն, բացենք մեր Աստվածաշունչը, Գործ Առաքելոց 3-րդ գլուխ կարդամ 1-10 խոսքերը։ Գործ Առաքելոց 3:1-10 Պետրոս եւ Հովհաննեսը գնում էին միասին տաճարը 9-րդ ժամին աղոթքի։ Եվ մի մարդ կար իր մոտը, որ որովայնիցը կար, որին վեր կալած ամեն օր դնում էին տաճարի այն դռանը, որ գեղեցիկ էր կոչվում, տաճարը մտնողներիցը ողորմություն խնդրելու համար։ Երբ որ նա տեսավ Պետրոսին եւ Հովհաննեսին, որ գնում էին տաճարը, աղաչում էր, որ ողորմություն առնեն նրանցից։ Պետրոս Հովհաննեսի հետ մտիկ արավ նրան եւ ասեց. «Մեզ նայիր»։ Նա ուշ դարձրեց դեպի նրան սպասելով, որ մի բան առնե նրանից։ Պետրոս նրան ասեց. «Արծաթ եւ ոսկի չունեմ, բայց ինչ որ ունեմ, այն քեզ կտամ Հիսուս Քրիստոսի Նազովրեցու անունով, վեր կաց եւ ման եկ»։ Եվ այդ ձեռքից բռնեց, վեր կացրեց նրան եւ շուտով հաստատվեցան նրա սրունքը եւ բարձքը։ Վեր թարավ, կանգնեց եւ ման էր գալիս եւ նրանց հետ մտավ տաճարը, ման գալով եւ բաց տալով եւ Աստծուն օրհնելով։ Եվ բոլոր ժողովուրդը տեսան նրան, որ ման էր գալիս եւ Աստծուն օրհնում էին։ Եվ ճանաչում էին նրան, որ սա է, որ ողորմության համար նստած է տաճարի գեղեցիկ դռանը, լցվեցան երկյուղով եւ զարմանքով այն եղածի համար։ Մի հրաշալի գեղեցիկ պատմություն, բայց շատ հաճախ մենք Աստվածաշնչին մոտենում ենք որպես ինչ-որ պատմություններ, որի սկիզբը գիտենք, ընթացքը գիտենք, ավարտը գիտենք, բայց թե անձամբ մեզ դա ինչ է տալիս, ինչի համար է, դա իմ կյանքում դա ինչպես գործած է, մենք այս մասին չենք խնդրում։ Դրա համար մենք միշտ փորձում ենք Աստվածաշունչը մանրակրկիտ կարդալ։ Հիմա նորից այս ամենը կարդենք քննարկելով։ Պետրոս եւ Հովհաննեսը առաջի խոսքն է, միասին գնում են տաճարը 9-րդ ժամի աղոթքին։ Ուրեմն 9-րդ ժամը դա ժամը 9 չի։ Առաջ այսօրվա հասկացությունից ժամացույցներ գոյություն չունեն, կար առաջին ժամ, 3-րդ ժամ, 6-րդ ժամ, 9-րդ ժամ, դա աղոթքի ժամերն են։ Եվ ժամերը կախված են արևի դիրքից, ձեն, այսինքն ցերեկը սկսում էր լուսաբացով, սուտկի, այսինքն օրը փոխվում էր արևի մայր մտնելով։ Հետևաբար, ասենք, երբ որ հիմա տարաձայնություններ կա, մենք նախբերական անի ժամանակ քննարկում ենք, ոմանք ասում են, թե շաբաթ օրն է հայերել հարությունը, ոմանք ասում են կիրակյորը, սա նենց հարցերը, որ այդ լուսաբացի հետ կապնված հարցերը դրա մասին խորհել պետք չի։ Կարևորը մենք մի բան հասկանանք, որ առաջի ժամը դա առավոտյան ժամը 6-ն է։ Հենց լույսը բացվեց։ Երրորդ ժամը դա առավոտյան ժամը 9, 6-րդ ժամը դա ցերեկվա 12-ն է, 9-րդ ժամը դա 15:00։ Այսինքն Պետրոսը եւ Հովհաննեսը գնում են տաճար 15:00 եկեղեցի ծառայության, ոնց որ մենք հավաքում ենք այստեղ ժամը 13-ին աղոթք, ծառայություն, խոսք, փառաբանություն։ Երկրորդ երրորդ խոսքերը։ Եվ մի մարդ կար իր մոտ որովայնիցը կա, որին վեր կալած ամեն օր դնում էին տաճարի այն դռանը, որ գեղեցիկ էր կոչվում, տաճարը մտնողներից ողորմություն խնդրելու համար։ Երբ որ նա տեսավ Պետրոսին եւ Հովհաննեսին, որ գնում էին մտնեն տաճարը, աղաչում էր, որ ողորմություն առնեն նրանցից։ Կար մի մարդ, որը ծնված օրվանից կահ էր եւ քայլել չէր կարողանում, այնպես որ ասենք իրան տանում բերում էին։ Նրան տանում բերում էին որտեղ տաճարի դռանը։ Մի հատ այդ նկարը նորից խնդրում եմ դիր։ Բերում էին տաճարի դռանը, այդ մարդուն հաստատում էին եւ նա ներս չէր ուզում։ Ամեն օր, ամեն ծառայության, ամեն ժամին այս մարդուն կահ բերում նստացնում են տաճարի դռանը եւ նա ներս չէր մտնում։ Մի հարց. ինչ է կարծում, ինչի համար այս մարդը տաճար չի մտնում։ Ներստեղ են դրել, ներս է կդրել, տաճարի մեջ կդրել։ Նա տաճարի սպասելիք չուներ։ Նա եկեղեցուց սպասելիք չուներ։ Կավը Աստծուց սպասելիք չուներ։ Նրա սպասելիքը մարդկանցից է, որոնք գալիս են եկեղեցի։ Նա չէր գալիս տեղ Աստծուն հանդիպել, նորից շեշտել զարմանալի, որ Աստված քրոջս եւ եղբորս շուրթերով առավոտ խոսեց բոլորիս հետ, ասեց.
եկել են բան պետք է ստանանք։ Այսինքն մեր հանդիպումը ոչ թե ասել մեր գեղեցիկ քույրերի կամ ոչ գեղեցիկ աղբերների հետ, մեր հանդիպումը Տիրոջ հետ է։ Եվ մենք գալիս ենք Տիրոջից ստանալու հաճախ մարդիկ ասում են, «Էսի լավ քարոզիչ է, սրան արժի լսել, սավատը սրան չարժի լսել»։ Նույնն էս մարդը նա հաշմանդամ է եւ Տիրոջից սպասելու ոչ մի բան չուներ։ Մենք մի քանի հոգի աչից ձախից նստած են, ու այստեղ ցույցում ձեր օտարեկաները։ Եվ Տիրոջից ոչ մի սպասելի չունեն։ Նրանք բավարարվում են ողորմությունով, սպասելով Աստծուն գնացող եւ աղոտ կանողները ողորմություն կանեն։ Ինքը չէր ցանկանում մտնել ներս եւ աղոթել։ Իրեն բավարար էր, որ իր համար մի փոքրիկ աղոտ կբարձրացնի։ Սա արդեն վերաբերում է մեր առօրյա կյանքին։ Նա գտնվում է հոգևոր մթնոլորտում, բայց ոչ եկեղեցու։ Ես մի անգամ գնացինք մենք միջոցով ռուսական ստերից հեռու Սերգեյ Պասադ ռուսական եկեղեցի, ուրեմն մի քանի շենք կար, մի շենքից մեկում գնում էր լիտուրգիա, մանախները երգում էին։ Եվ ես ինչքան գեղեցիկ երեկոն կները կանոնեցի, փորձում էի ինչ-որ բան հասկանալ, խոսում էին հին ռուսերենով իմ համար անհասկանալի էր։ Ես այդ պահին գտնվում եմ հոգևոր, այսպես ասած, մթնոլորտի մեջ, բայց եկեղեցու չէ, եւ չեմ հասկանում ինչ է կատարվում։ Նույնիսկ շատերը գալիս են եկեղեցի գտնվելով հոգևոր մթնոլորտի մեջ, իրանք Աստծուց սպասելիք չունեն, սպասում են մենք իրանց համար որևիցե աղոտ բարձրացնել։ 4-րդ 5-րդ խոսքերը շարունակենք։ Պետրոս Հովհաննեսի հետ մտիկ առնալն եւ ասեց. մեզ նայիր, նայր ուշը դարձրեց նրանց սպասելը, որ մի բան առնի նրանցից։ Նա նայում էր այնտեղ, որ այս երկուսը գնում էին։ Թե չէ, թե նայում էր այս երկուսը։ Նրա հայացքը այս երկուսի վրա էր, նայեք նույն այս նկարը, որ մեզ ցույց է տալիս եղբայրս հաճախակի, այս նույն նկարում մարդիկ դեպի տաճար հայացք չունեն, իրանց հայացքը եկողներին է հառած։ Ցավոք այսօր քիչ չեն մարդիկ, ովքեր սպասում են ծառայության ժամին, որ ոչ թե հանդիպում ունենան Տիրոջ հետ եւ հաղորդակցվեն նրա հետ, այլ սպասում են, որ ինչ-որ մեկը իրենց համար աղոթի, իրենց ֆինանսների, բժշկության, ամուսնության։ Եվ շատերը չստանան, որովհետեւ իրենց ժամանակի խոսք են, որ արի եկեղեցի եւ այնտեղ աղջիկ կգտնես կամ ամուսին կգտնես։ Արի եկեղեցի եւ քաղցկեղից կբուժվես։ Արի եկեղեցի եւ պարտքերը կփալի, մարդիկ գալով եւ դա չգտնելով, հենց դա փնտրելով թողում գնում են։ Մեր մոտ մի հատ երիտասարդ էր հաճախում, անունը չեմ ասելու, իրական չի։ Մի ժամանակ հետո եկեղեցուց գնաց։ Հետո ես վերջերս իրան հարցնում եմ, թե ինչու ես գնացել, ֆենոմենալ պատասխան տվեց, ասում պարտքեր ունի, եկեղեցին պարտքերը չփակեց։ Ես էլ նեղացա թողացի գնացի։ Այսինքն մարդը գալիս է, նույնիսկ մենք շատ հաճախ, ես իրան չեմ նեղացնում, մենք էլ շատ հաճախ գալիս ենք, ոչ թե Աստծուն հանդիպելու, այլ գալիս ենք մարդկանց, ովքեր մեզ կհանդիպեն։ Նույն ճանապարհով ճիշտ ասեմ, ես եմ եկել եկեղեցի։ Ես երբ որ եկա եկեղեցի, ես ամեն ունեցված կորցրեցի, ես դες բազմաթիվ անգամներ պատմել եմ եւ իմ մեջքին նստեց $1 միլիոն ամերիկյան պարտք։ Ես Տիրոջը չեմ փնտրել։ Ես եկա, որպեսզի իմ հարցին պատասխան գտնեմ, բայց եկա հասա տաճարի դուռը եւ մտա ներս։ Մտա ներս ու հանդիպեցի Տիրոջ, այսինքն դա պատճառ էր, որ ես հասնեմ եկեղեցի, այսինքն պետք է մտնել ներս, իսկ մենք գալիս ենք փորձելով ստանալ մեր խնդիրների, մեր խնդիրների պատասխանը։ Դա մեզ բերում է, բայց բերելը պետք է բերի հասնի, որ մենք կարողանանք դրանից հետո քայլ անենք եւ անցնենք ներս։ 6-րդ խոսքը։ Պետրոսն ասեց, արծաթ եւ ոսկի չունեմ, բայց ինչ որ ունեմ, այն քեզ կտամ։ Հիսուս Քրիստոսի Նազարեթցու անունով վեր կաց եւ ման եկ։ Եթե հարստություն կամ նյութական է մենք քո սպասելիքը եկեղեցուց, ծառայություններից, ապա ասեմ։ Շեշտում եկեղեցուց եւ ծառայություններից, ես որպես եկեղեցու ծառայող ասեմ։ Ես հավատացյալ եմ։ Եվ իմ գանձը ոչ թե նյութականն է, այլ հոգևորը։
Իսկ ով որ գալիս է եկեղեցի, կներեք, հանգարց ոչ մեկ չնեղանա, գրված է, Տեր ասել է, գրել է մասն, ով որ գալիս է եկեղեցի, ինչ որ մի բան, նյութական ստանալու համար, կներեք նա հաշվանդարում։ Մենք եկեղեցի պետք է գանք Տիրոջը հանդիպելու համար։ Մեր վերջը խոսքը ասում էր սիրում եմ քո ներկայությունը, չէր ասում սիրում եմ քո օրհնությունը, սիրում եմ ինձ տված տունը, սիրում եմ ինձ տված մեքենան, չի տվել կա, բայց ասում է սիրում եմ քո ներկայությունը։ Իրական հոգևոր հարստությունը ոչ թե նյութական գանձերն են, այլ Հիսուս Քրիստոսը եւ նրա անվան զորությունը։ Եվ իսկական հոգևորը, այսինքն եթե դուք ինչ-որ մեկին համարում եք հոգևոր պես աղբեր կամ փուլ եւ մոտենում եք նրան, իսկական հոգևորը տեսնում է, որ դու ոչ թե նյութական կարիք ունես, այլ հոգևորի։ Դու Հիսուս Քրիստոսի կարիք ունես։ Գիտեք, շատ հաճախ մենք դա նկատում ենք եւ տեսնում ենք, ու սիրտը ցավում է, մարդ ուրիշ սպասելիք ունի եկեղեցուց։ Բայց մեր սպասելիքը մենակ Տերն է։ Քեզ ոչ թե ոսկի եւ արծաթ է պետք, քեզ պետք է վեր կենալ քո հաշմանդամությունից, կներեք, վեր կենալ քո հաշմանդամությունից։ Քեզ պետք է ոչ թե տաճարի դռանը նստած սպասել, թե քեզ ողորմություն կտան, քեզ պետք է որ դու ոտքի կանգնես եւ մտնես տաճար։ Ինչ ենք մենք սպասում։ Տիրոջ ներկայություն, թե մեր խնդիրների լուծում։ Ոսկի ու արծաթ մենք ունենք դրա կարիքը։ Ներս չի որ դրա կարիքը չկա, բայց դա չի մեր սպասելիքը։ Եվ շատ հաճախ, երբ որ մենք ավետարանում ենք մարդկանց պատմենք, ասում ենք արի եկեղեցի, մենք չգիտես ինչու ասում ենք արի հոգսերի պատասխան կստանաս, որտեղ է գրված դա։ Արի եւ փրկություն կստանաս։ Սա կարող ենք վստահաբար խոստանալ, բայց որ ինչ-որ մեկ որ ամուսնացած չի կամստանա, ով պարտքերի մեջ է կփակի, չկա տեսման։ Դա հետո պաբուչի էֆեկտները, բայց միակ բանը ինչի համար մենք պետք է գանք դա Տերն է, նրա հետ հանդիպում ունենալը։ Եվ մարդիկ, ովքեր, գիտեք, ցավալին է, երկար տարիներ իրենց համարում են եկեղեցու անդամ, բայց գտնում են այդ հաշմանդամության վիճակում։ Իրանք չեն մասնակցում եկեղեցու կյանքին, օրինակ իմ համար շատ պարզ է, թե ինչ է նշանակում եկեղեցու անդամ։ Եկեղեցու անդամ իմ կարծիքով։ Դա մենք եթե Հիսուսի մարմինն ենք, ուրեմն մենք այս մարմինի անդամ ենք, որի գլուխը Հիսուս Քրիստոսն է, չէ՞։ Եթե մարմին ես, եկեղեցու անդամ ես, ուրեմն ինչ-որ գործ պետք է անես եկեղեցու կյանքում։ Անպիտան օրգան չկա, անգամ կույրաղիքը անհրաժեշտ ինչ-որ ֆունկցիա ունի, թե պետք կտրում շպրտում են, բայց նաև ֆունկցիա ունի։ Ով եկեղեցու ծառայություն չունի, խնդրում եմ մի հատ մտածեք։ Պատկերացրեք մատ, որը չի աշխատում։ Ձեռք, որը չի աշխատում, ոտք, որը չի աշխատում, Տերը ստեղծել է սրան որպես սիրտ, ինքը արյուն չի բնանում մատակարարում։ Այդպիսին ինչ է կոչվում։ Հաշմանդամ, կներեք, բայց ասելի է։ Սա այնքան կարևոր պարզ բաներ են, որ մենք պետք է դրա մասին սկսենք խորհել։ Ես ինչու եմ այստեղ, ես խեմ եկել։ Անցանք առաջ 7 եւ 8-րդ խոսքերը։ Եվ այն ձեռքիցը բռնեց, վեր կացրեց նրան եւ շուտով հաստատվեցավ նրա սրունքը եւ բարձքը։ Վեր թռավ, կանգնեց եւ ման էր գալիս եւ նրանց հետ մտավ տաճարը ման գալով եւ վաս տալով եւ Աստծուն օրհնելով։ Ինչու վեր կեցավ, որովհետև նրան տվեցին, ասին Հիսուս Քրիստոսի զորավոր անունով վեր կեցավ։ Բայց հարցն է, որ այս հաշմանդամը անձամբ ինքը պետք է ընդունի այս զորությունը։ Եթե իմ կողքը դրած է մի բաժակ սառը ջուր, ես գիտեմ սա ինձ հագեցնում է, բայց ես հագենամ այս ջուրը միայն այն ժամանակ, երբ որ ձեռս մեկնեմ, վերցնեմ եւ խմեմ։ Եթե դու չես ընդունում դա, քո կողքդ հազարավորներ ինչ ուզում են անել, ոչ մի բան չի փոխվելու։ Իսկ ընդունել դա նշանակում ուղղակի հրաժարվել հաշմանդամությունից։ Դա ընդհանուր հրաժարվել է, ես չեմ ուզում լինել հաշմանդամ, գիտեք մի հետաքրքիր բան, ես մտածեցի, նորից խնդրում եմ այդ նկարը միացնեք, ուրեմն պատկերացրեք։ Մոտեցել են երկու հոգևոր, պատկերացրեք, չէ՞ տաճարի մոտ բազմաթիվ մարդիկ էին նստած, այնտեղ դա երևի 10, 20, 30, 40, չգիտեմ, շատ մեծ քանակով մարդիկ էին նստած։
Եվ մոտենում են հոգևորներ եւ ասում են ինչ-որ մի բառ, Հիսուսի զորավոր անունով վեր կաց։ Մի հոգի վեր կացավ, մի հոգի ազատվեց աշխատանքությունից։ Ինչու, որովհետեւ միայն նա վերցրեց այդ խոսքը։ Մյուսները լսեցին, ինչ-որ բան փոխվեց, չփոխվեց։ Այդ մյուսները տեսնելով, որ Պողոսը իրանց այդ Պողոսը ասում առաքյալները երկուսով, Պետրոսը եւ Հովհաննեսը, տեսնելով, որ առաքյալները ասեն, ինչ-որ հրաշք արեցին, ձեռքները մեկնեցին այդ բանը ընդունել, չէ՞։ Նրանք շարունակեցին մանալ։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ սա իմ անհատական ընտրությունն է։ Եվ իմ արած գործերն են, թե ես ուզում եմ վերջապես դադարել լինել հաշմանդամ, թե ես ուզում եմ դառնալ հոգևոր։ Ես պետք է ձեռքս մեկնեմ վերցնեմ։ Եվ 9-10 խոսքերը եւ բոլոր ժողովուրդը տեսան նրան, որ ման էր գալիս եւ Աստծուն օրհնում էր։ Եվ ճանաչում էին նրան, որ սա է, որ ողորմության համար նստած էր տաճարի գեղեցիկ դռանը եւ լցվեցավ երկյուղով եւ զարմանքով այն եղածի համար։ Այսինքն մարդիկ տեսան այդ հրաշքը։ Շատ հաճախ մենք խորհում ենք, որ անցնում ենք դժվար ճանապարհ նրա համար, որ մենք կարողանանք մեր ետևից մյուսներին տանենք, այսինքն մեր վկայությունը։ Ես անցել եմ կյանքի ֆինանսների հետ կապված դժվար ճանապարհը նրա համար, որ կարողանամ խոսեմ այն մարդկանց հետ, ովքեր անցնում են այդ ճանապարհը, ինձ դյուրին է։ Այդպիսի մարդկանց հետ, որ ես խոսում եմ, ես կարողանում եմ լեզու գտնել։ Ինձ դժվար է ես խոսեմ թմրամոլության միջև անցնողների, հարբեցողության միջև անցնողների, բայց կարծեմ կան մարդիկ, որքեր անցնում են այդ ճանապարհը, մեկը թմրամոլությունով է դառնում հոգևոր, մեկը ալկոհոլիզմով է, մեկը չեմ անում ինչով, այդպիսի մարդիկ իրանք կանգնում են շատ հեշտ լեզու են ճարում, այսինքն մեր այս դժվարությունը, այս դժվար ճանապարհը, այս խնդիրները նրա համար է, որ մյուսներին դառնանք վկայություն։ Ոչ թե մենք այնքան լավն ենք, Աստված ասեց, արի դառնամ սիրուն աշխարհի քեզ օրհնեմ, այլ Աստված ասեց, ես քեզ կօգնեմ, նայում եմ քո վիճակին, գիտեմ դու դա հաղթող ես, եւ դու կդառնաս վկայություն շատերի համար։ Եվ ասում բազմաթիվ մարդիկ տեսան, բայց ցավոք սրտի այդ պահին ոչ մեկ չօգտվեց։ Եվ եւս մի կարևոր բան եմ ցանկանում շեշտել, դու անձամբ պետք է ճանաչես Հիսուս Քրիստոսին, որ կարողանաս օգտվել նրա զորությունով։ Նաև երկու հոգի, որոնք մինչև այդ ձգնորս էին, հանկարծ ձեռք բերեցին մի զորություն, իրանք Հիսուս Քրիստոսի անունով աղոթք էին բարձրացնում եւ հրաշքներ տեղի ունենում։ Իրանք ինչ-որ զորություն ստացան, որտեղից ստացան ինչու, որովհետեւ անձամբ ճանաչեցին Հիսուս Քրիստոսին։ Գործ Առաքելոց 19 գլուխ, ընթերցենք 11-ից 16-ը, Գործ Առաքելոց 19-11-ից 16։ Եվ Աստված նշանավոր զորություններ էր անում Պողոսի ձեռքով, մինչև որ նրա մարմնի վրայից թաշկինակներ եւ վարշամակներ տանում են հիվանդների վրա եւ ցավերը հեռանում են նրանցից եւ չար ոգիները դուրս են գալիս, այսինքն զորություն կար ինչ-որ։ Եվ հնարավոր կարևոր եւ Աստված զորություններ անում, այսինքն ոչ թե Պողոսը, Պետրոսը, Հովհաննեսը, Աստված է անում այդ զորությունը այս մարդկանց միջոցով։ Եվ թափառական դրանից ոմանք, որ երբ մնացուցիչ էին, համարձակեցին Տեր Հիսուսի անունը կանչել չար ոգիներ եւ ունեցողների վրա ասել. երդում ենք տալիս ձեզ այն Հիսուսով, որ Պողոսը քարոզում է։ Երդումնավորները նրանք ասում են, վայ իմ Հիսուսը Քրիստա կամ զակլինայում тебя, կախարդական բառեր են ասում, եւ փորձեցին տեսնել ինչ որ մեկը օգտագործելով Հիսուսի անունը, հրաշքներ անում, եւ նրանք էլ որոշեցին օգտագործել այդ զորությունը, այսինքն իրենք մենք շատ հաճախ տեսնենք մարդիկ, որոնք ասում են Հիսուս Քրիստոսյանով խնդում եմ սատանայի լապսան։ Դու անձամբ Հիսուսին ճանաչում ես։ Դու Հիսուսի անուն օգտագործում ես, քո ասած բառերի մեջ զորություն կա։ Հրեա քահանապետ Սկևայի 7 որդիք են, որ այս անում էին։ Չար ոգին պատասխանեց եւ ասեց. Հիսուսին գիտեմ։ Եվ Պողոսին ճանաչում եմ, բայց դուք ով եք։ Եվ այն մարդը, որ նրանց չար ոգի կար, հարձակվելով նրանց վրա բռնեց, նրանց հաղթարեց, մինչև որ մեկ եւ խոցված այնտեղից փախան։
Այսինքն հասնում եք, նենց չի, որ շատ հաճախ մարդիկ օգտագործում են այսպես ասած այդ կախարդական բառերը, որ հեսա ես կասեմ հրաշքնի, Հիսուսի անունով քեզ, դու Հիսուսին ճանաչում ես, որ դու Հիսուսի անունով ինչ-որ բառեր ես ասում։ Քո ասացի հետևը զորություն կա, թե չէ, Հիսուսը գրված է, մենք արդացինք, որ Հիսուս այս մարդկանց միջոցով գործ, այսինքն գործող է իրականում Հիսուսն է, որը ապացուցում է իր ներկայությունը։ Իսկ եթե մեկ ով Հիսուսին չի ճանաչում, նա ում ներկայությունը կարող ապացուցի։ Մի կարծիք, որ Հիսուսյանը դա կախարդական բառեր են, որ ասելով այդ հրաշքներ կլինեն, ոչ, դա կախարդական բառեր չեն։ Այդ բառերի հետ կանգնած է ինքը Հիսուս Քրիստոսը։ Եվ այդ բառերի զորությունը տալիս է ոչ բոլորին։ Բակում Մարկոս 16-17 խոսքերը։ Մարկոս 16-րդ գլուխ 16 եւ 17 խոսքերը։ Եվ նրանց ասես, գնացեք բոլոր աշխարհը ավետարանը քարոզեցեք ամեն արարածի։ Ով որ հավատաց եւ մկրտվեցավ կփրկվի եւ ով որ չհավատաց կդատապարտվի։ Նրանց որ հավատացին այս նշանները կհետևեն իմ անունով դեպեր կհանեն եւ նոր լեզուներ կխոսեն։ Այսինքն սա մի ճանապարհ է, որ մենք պետք է անցնենք։ Առանց այս ճանապարհը անցնելու մեր շուրթերից այդ բառը ոչ մի զորություն չունի։ Դեռ մի քանի բաներ առաջինը ում ասեց Հիսուսը, մենք 16-րդ գլուխն Մարկոս այսքան վերջ է իր աշակերտներին, որոնք արդեն անցել են մի ամբողջ ճանապարհ 3.5 տարի Հիսուսի կողքին են։ Այսինքն, որպեսզի դու այդ բառի զորությունն ունես, դու պետք է լինես Հիսուսին աշակերտ դե երկար ժամանակ։ Հավատաս, մկրտվես, արժանանաս փրկությանը, դառնաս արդեն իրոք ավետարանիչ եւ այն ժամանակ կօգտվես Հիսուսի անվան զորությունով։ Այսինքն պետք է անցնենք մի որոշ ճանապարհ։ Հավատացել է դա Հիսուսի աշակերտները, նրանք հետևողները են միշտ եկեղեցի հաճախողները են։ Հասկացեք, եկեղեցի մենք ասում ենք մարդկանց ժողով, բայց ես չեմ ասում մեր խումբը, ես ասում եմ եկեղեցի այստեղ ամեն օր, ամեն անհրաժեշտ նստված ժամին եկողները են։ Եվ ոչ թե դրան նստածները։ Անձամբ նրանք ճանաչողները եւ նրա հետ հաղորդություն ունեցողները են։ Անձամբ նրան ճանաչողները եւ նրա հետ հաղորդություն ունեցողները եւ ոչ թե նրա մասին լսողները։ Այսպիսով ես ցանկանում եմ որ մենք ամեն մեկս մեր հայացք հառենք եւ նայենք մեր կյանքին ու մեզ հարցնենք ես անձամբ Հիսուս Քրիստոսին ճանաչում եմ թե չէ։ Երեք մի բան հաստատ կարող ասեմ, այն մարդ, որ անձամբ հանդիպում անոնցել Հիսուս Քրիստոսի հետ, ոչ մի բանի հետ դա չի փոխվի։ Եթե մարդ եկեղեցում լինելով տասնյակ տարիներ հեշտությամբ կարողանում է հոգևոր անհրաժեշտ բաները խախտելով գնալ առաջ, ինքը չի ունեցել հանդիպում Տիրոջ հետ։ Դու չես կարող այդ սրբության մեջ մտնողը, այդ քաղցրությունը զգացողը, փեշերին հպվողը, ինչ որ բանի մասին մտածես ու հասկանաս։ Այդ ամենը քեզ համար դառնում է ապարդյուն բան, ոնց կարող եմ ես այս բան անել։ Գիտեք, ես վերջերս շատ հաճախ մարդիկ փորձում են իմ կողքը կանգնել, ինչ որ մեկին քննարկել, ասում ստոպ, տոռնուստուր։ Եթե ես հիմա քեզ սա քննարկեմ, ես կդառնամ բամբասկոտ։ Ես Տիրոջը շաշկին ոնց նայեմ։ Եվ այսօր մենք հաճախ դնում ենք, որ եկեղեցու մեծամասնությունը ցավոք սրտին է, Աստծո հետ անհատական հանդիպում չի ունեցել։ Անես բաներ են ասում, անես բաներ են խոսում, մտածում ես դու չճանաչում ես։ Եվ ցավը այն է, որ բոլորս մեզ խաբում ասում են, թե սա որ եկավ հափշտակման օրը, ինձի տանել են, վստահ եք մեզ տանել են։ Մենք եկեղեցու մեջ ենք, թե մենք եկեղեցու տրանն ենք, մենք հոգևոր ենք, թե հաշմանդամ ենք։ Նորից հարց, ամեն օր Հիսուսի հետ հարթացվում ենք, թե ոչ։ Բոլորին հարցս վերաբերում, սկսած ինձանից անձամբ դու, ես իմ ընտանիքի անդամները շատ եմ տալիս, կարդում ես, աղոթում ես, ամեն մեկը։ Եթե մեկը կասի, որ չի կարդում, որովհետև բան չի հասկանում, կամ աչքերը չեն տեսնում, հարցնեմ, իսկ հեռախոսով ինչ-որ բան կարդում ես։
Եթե մեկը դասի ժամանակ չունեմ, կհարցնեմ, իսկ ուտելու ժամանակ ունես, տելևիզոր նայելու ժամանակ ունես, եթե այս ամենի ժամանակ ունեք, հավատացեք Աստվածաշունչ կարդալու ժամանակ ունեք։ Ես ինձ սովորեցրել եմ Աստվածաշունչը միշտ կարդում քնելուց առաջ։ Չունեմ պատճառ, որ ասեմ ժամանակ չունեմ։ Քնելու ժամանակ ունես, կարդա։ Իրոք աղոթում ես, թե շուրթերդ ասում են ինչ-որ բառեր, իսկ սիրտը սավառնում է։ Ես շատ հաճախ նկատել եմ իմ այս սկզբնական շրջանում, երբ որ ես աղոթում էի, ես շատ եմ հանդիպ հանդիմանվել։ Ճիշտ բառեր է շուրթերիցս դուրս գալիս, բայց ուշ միտքը շուշտ է։ Այդ աղոթները բացան մեզ պատանոկին ընդներում են գետ։ Ավել չեն գնում, երկին չեն հասնում։ Ինչ սպասելիք մենք ունենք, այստեղ գալուց։ Ստեղ խեն եկել, ոսկի կարծակ, թե Հիսուս։ Ումից ենք սպասում։ Հոգևոր եղբայրներից, թե անձամբ Հիսուսից։ Գիտեք, փիլերը աղբերները միշտ պատրաստ են աղոթելու։ Բայց հարցը նա է, որ չգիտես խի, մարդկային մի խումբ կա, որ միշտ ուզում են, որ աղոթեն, ինքը չի աղոթում։ Ես ասեմ, մենք ինչ-որ աղոթողները գերբնական մարդիկ չեն, դա մարդը մեկի որ որոշում է կայացրել։ Այդ նույն զորությունը ցանկացած անձնավորություն կարող է ստանալ, ով իրոք սիրում է Հիսուսը եւ ցանկանում է աղոթ բարձրացնել։ Մի լավ նորություն եմ, եթե հանդիմանվում ես, լավ է։ Եթե այսօր ինչ-որ մեկը իմ ասած ինչ-որ բառից հանդիմանվեց կամ վիրավորվեց, դա լավ է։ Որովհետև ես իմս չեմ ասի երբեք։ Իմ աղբերները գիտեն, եթե ես պատրաստ չեմ, ես բան չեմ բարձրացնել։ Հիսուսի հանդիմանությունը ոչ թե սպանելու, փշրելու, կոտրելու համար է, Հիսուսի հանդիմանությունը նաև որ մենք տեսնենք, թե որտեղ է իմ սխալը, ես ինչ փոխեմ, ընդհանրապես դրա համար է, որ ես զգամ իմ թերությունները։ Եթե ես հոգևոր եմ, ես տեսնում եմ աղբերս ինչ-որ մի բանի մեջ խառնված, ես պետք է մոտենամ լինելով հոգևոր, ասեմ, ես ոսկի արտոց չունեմ, քեզ չեմ կարող տալ, բայց ես ունեմ Հիսուս Քրիստոս։ Ես տեսնում եմ, որ դու ոչ թե ոսկու, ոչ թե աշխատանքի, ոչ թե ես իմ ներման, ոչ թե դու Հիսուսի կարիք ունես, դու հոգևորի կարիք ունես, իսկ այդ հոգևորը ստեղ է, ժողովուրդ, տանը նստելով հոգևոր չեն դառնալ։ Եթե մենք ուղղակի երգենք, ոչ թե փառաբանենք, մենք երգիստ ենք։ Գիտեմ, որ երգի չարաջ։ Այդ պարագայում մենք երգիստ ենք դառնում, ոչ թե փառաբանող։ Հենց փորձեցեք, երբ որ քույր եք, կատարում է, մենք փորձեցեք մտնենք դրա մեջ։ Նույն Սերոժի հետ երգում ենք, աշխարհում գեղեցիկ երգողներից մեկն է։ Կարող է բերում չթողան։ Բայց շատ փառաբանում էր Տիրոջը։ Խինք մենք գալիս եմ, եթե գալիս եմ ինչ-որ մեկի սիրո խոսքերը լսենք, տեսի լավ է քարոզում, մենք վատ է քարոզում, կարոտել եմ աղբերներից գրկեմ, պաչեմ կյանքին մեռնեմ, ոնց ես, եթե սխապարելի մանեք հեռասով զանգեք արեք։ Կյանքը ստեղ է, փրկությունը ստեղ է, մենք սկսեցինք երգը միաբանություն, երբ որ մենք մեջքի թված ենք։ Սատանան հատ-հատ կարող է սաղ ես բռնի կոտրի, հատ-հատ, չկարծեք, թե իրանից խելոք էր, մի քանի հազարամյակների իմաստություն ունի, խնդրել արդեն վերջացնել պողա, մասնակից եղի հավատացյալների գործերին և ոչ թե աշխարհին։ Աշխարհը միշտ փորձելու է աշխատանքը ավելացնել։ Հիշում եք, երբ որ Մովսեսը եկավ և ժողովրդին Փարավոնին ասել, ես եկել եմ, որ սրանց անեմ Եգիպտոսի լուծից, Փարավոնը ինչ ասեց, սրանց ժամանակը շատ է, գործեր ավելացրեք։ Ավելացրեք, որ շատ մանրով չզբաղվեն։ Դրա համար, երբ որ մենք սկսում ենք մտածել, այսպես կասկածում ենք, գանք, թե չէ, գործերը մեր շատանալու է։ Մեր գործերը շատանալու է, հավատացեք։ Եթե մենք հաստատ որոշում ունենք, որ երկրաշարժ է լինի, ես այսօր գալու եմ եկեղեցի,
հավատացեք, մի ժամանակ հետո գործերը կկարգավորվի, սա որոշում է։ Ես մարդ գիտեմ, իրենք ժամանակին աշխատանք առաջարկելուց ասել են որոշի դու կամ եկեղեցի կամ աշխատանք։ Եվ նա ընտրեց աշխատանք։ Ինչ է հիմա ծերեցել չի հասցել։ Մարդ գիտեմ, որ եկեղեցին անում է աշխատանքներ իր ժամանակին։ Եվ այսպես գոհ, եւ Տերը այնց հրաշքներ անում, անկախ նրանց ինչ բաների Տերը դառնում, մենք վկայություններ ունենք շատ։ Մասնակից եղել հոգևորների գործերի միշտ աշխարհի։ Աշխարհը միշտ փորձել է գործել, հոգսել, պրոբլեմներ ավելացնել։ Աշխարհը փորձել է հիվանդության մեջ գցել, աշխարհը փորձել է մեզ դժվարության ժամանակ ստիպել դիմել աշխարհիկ ելքի, ֆինանսների, ծանոթների, մարդ ճարել, մարդ գցել մեյդան։ Ես վերջինս ես պատմեցի մի արկածների մեջ են, ուզում եմ գցել ինքնը շատ ուժեղ ձևով և արդեն նորմեն զգում է, որ աշխարհը ուզում է իմ մոտ գործի, ես մտածում եմ ում խառնել, ում ծանոթ չանել, ես ինչ, ում պատահական ես ով որ այդ բան անում էր, նրա շուրթերից մի կարևոր նախադասություն լսեցի, ինքը ասեց Յաուպալ։ Ուպալ դա հիմնականում մեր եկեղեցու ժողովուրդն օգտագործում, այսինքն հոգևոր ելույթ է։ Եվ ես դրանից կարճեցի ասին, դու ասին Ուպալ երեք ասին, այդ մասին քո շատ բան կարան խոսալ, այս քո կապիկությունների մասին բան չունեմ խոսալ։ Ասեց խի ասի, որտեղ ես հոգևոր եմ։ Հենց ասի հոգևոր եմ, ասեց, ես եմ հոգևոր եմ։ Պարզվեց ինքը եկեղեցիներից մեկից փակ հաճախել է, նկարնի գալով է ծառայության անդամ եղել։ Ընդհանուր ահագին մարդիկ հանդիպեցին, և վերջում ես մեր պատմությունը ավարտվեց դրանում, ես անգամ Բովլին եմ զանգել և այլ ասեց, բայց է պրստի, երեսնա։ Գիտեք, երբ որ մենք փորձում ենք Աստծուն և ես զանգեցի մի քանի մեր երիտասարդներից եկեղեցում վկայեցի, ասի, գիտեք, ասի, երբ որ ես փորձում եմ իմ ուժերով հարցի լուծում տամ, ես ոնց որ աշխարհը ես քաշել դեպի բայց երբ որ ես փորձեցի Աստծով պատասխան ստանալ, դիմացինս հանձնվեց, այնտեղ սխեմա եմ պատրաստել։ Հանձնվեց և ասեց, բայց է պրստի, մի հավ անգամ։ Խենք գալի եկեղեցի, կամ գալիս եք թե չէ, կամ մտնում եք թե չէ։ Հիշում եք, ով մի հետաքրքիր պատմած նախացած անգամ, ես Վերնագիրը պատմելու չեմ մոռան, ասեց, դու արժանի ես քո ցանած սերմերի պտուղներին։ Եվ մենք շատ հաճախ այս հաշմանդամությունն ենք խաղում։ Ասում ենք, ախր խի պրոբլեմները չի լուծվում։ Խի ես 30 տարի եկեղեցու անդամ եմ, կնել ես եկեղեցու անդամ չես, եկեղեցու դեմ անստաց հաշմանդամ ես, մի նեղացինք։ Սա Աստծո կողմից հանդիմանություն է, որ վեր կարող և մտնենք եկեղեցի։ Մի բան կարամ հաստատ վստահել, փրկություն կա։ Անգամ եթե մահանանք, գնանք Հիսուսի մոտ։ Մնացած ինչ խոսքան կասեք սուտա։ Զորություն կա, բայց այդ զորությունը պարտադիր չի, մենք գործածենք բժշկենք։ Միգուցե պետք է վկայություն ինչ-որ մեկը ծանր հիվանդ մահանա, բայց չկոտրվի։ Մի բան հաստատ ասեմ, բոլոր հոգսերի պատասխանը Հիսուսի հանդիպման մեջ է։ Նրա ետևից գնալու և վերցնելու սեփական խաչը։ Ամեն մարդ ունի խաչը, իր դժվարությունները, իր հոգսերը, իր պրոբլեմները։ Այն ճանապարհը, որ դու ես անցնում, ես չեմ կարողացել։ Ինչ ճանապարհը մեզ ուրիշը չի կարողացել։ Ամեն մեկս ունենք մեր իրավիճակը։ Այս կարևոր որ ունենք անհատական հանդիպում Տիրոջ։ Իսկ դա ունենալու համար, ես դա պատկանի վերջում վեր կաց և գործաճար։ Թող ամեն գործ եվակի եկեղեցի, հիմա երաշտություն է հնչելու, ամեն մի կողմ ու աղաղակի թող երկինքը լսի քո ձայնը,
աղաղակի թող ունենաս հանդիպում Տիրոջ հետ, դրանից քաղցր, բան չկա, հավատացեք, դրանից հետո գնաց դու հացել չես ուզել ուտես, դա հիշել ես, ասես, ես իմ երջանիկ ակնթարթներ էր։ Ներկաց, երկրորդ Հալելույա Տեր Աստծո։